աստղերի ամենից ամենախոհարարական նախասիրությունն է։ Օրինակ հավի մսի հետ կապված յուրաքանչյուր բան սիրում եմ։ Խոհանոցի հետ ընկերություն եմ անում, որը ունի կծու բաներ ու մսային։ Խելագարվում եմ ձկնեղենի համար եւ չեմ կարողանում հասկանալ մարդկանց, որոնք ասում են՝ «Վայ, ձու կարո՞ղ չէ չեմ ուտում»։ Ես սիրում եմ համեղ ուտել, ինձ համար շատ կարևոր է ինչ գունային, ինչ կամայի մեջ է ուտելիքը։ Եթերում չինական ժամներ, ATV-ի եթերում։ Ամենից ամենա կհանդիպենք Կիրակի 18:30։